Բարի երեկո, եթերում Հայլուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինա Մելքոնյանն եմ, առաջիկա րոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել։ Աշխարհի հայ ոսկերիչներն իրենց լավագույն գործերով ու միաժամանակ առաջին անգամ կլինեն հայրենիքում։ Նախագահ Սերժ Սարգսյանին հայ ոսկերիչների ասոցիացիայի ղեկավարը ներկայացրել է սեպտեմբեր 1-յան ցուցահանդեսի ու առաջիկա մյուս ծրագրերի մանրամասները։ Իշխող կոալիցիա Հայ ազգային կոնգրես երկխոսության 5-րդ ռաունդն ավարտվել է համատեղ հայտարարությամբ։ Կոալիցիայի տեսակետները արտախորհրդարանական ընդդիմության 87 էջանոց փաստաթղթի վերաբերյալ կներկայացվեն քննարկումների հաջորդ փուլում։ Ինքնասպանություն է գործել Մայրաքաղաքի կենտրոն եւ Նոր Քմարաշ վարչական շրջանների դատախազության դատախազը։ Արտադրված է Հայաստանում նշագրումով պահածոյացված միրգն ու բանջարեղենն իր կայուն տեղն է գրավում ռուսական շուկայում։ Ճանապարհը շարունակվում է դեպի Եվրոպա, գյուղնախարարին ասել են Արմավիրի պահածոյագործները։ Նոր ուսումնական ռազմավարություն արցախցի դպրոցականների համար։ Հայատար ստեղնաշարով արևային էներգիայի սնուցմամբ հատուկ համակարգիչները Շուշիի ու Ստեփանակերտի երեխաների համար կդառնան պատուհան դեպի վիրտուալ իրականություն։ Ծրագիրը կոչվում է Նուր։ Կեղծ ալիքի իրական հետևանքները Կալիֆոռնիայի ակվապարկում արհեստական ալիքը լողացողներին թունավորել է իսկական քլորով, թունավորվածների մեծ մասը երեխաներ են։ Եվ համահայկական խաղեր օր 3-րդ։ Այսօր խաղարկվել է մեդալների եւս 2 հավաքածու։ Սեղանի թենիս ամենալավը խաղում են Երևանի աղջիկներն ու Շուշիի տղաները։ Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի առիթով սեպտեմբերի 21-ին Երևանում իրենց լավագույն գործերն են ցուցադրելու աշխարհի հայ ոսկերիչները։ Այսօր նրանք հայ ոսկերիչների ասոցիացիայի նախագահ Գագիկ Գևորգյանի հետ հյուրընկալվել են նախագահականում։ Նախագահ Սերժ Սարգսյանը նախ շնորհավորել է Գագիկ Գևորգյանին ասոցիացիայի նախագահ ընտրվելու կապակցությամբ եւ հույս հայտնել, որ աշխարհի տարբեր երկրներում ապրող հայ ոսկերիչներին միավորող ասոցիացիան իր բազմաթիվ ծրագրերով կնպաստի հայկական ոսկերչական արվեստի հետագա զարգացմանը։ Գագիկ Գևորգյանը հանրապետության ղեկավարին ներկայացրել է ասոցիացիայի առաջիկա ծրագրերն ու անելիքները եւ հատկապես կարևորել է սեպտեմբերի 21-ին կայանալիք ցուցահանդեսը, որին կմասնակցեն բազմաթիվ հայտնի ընկերություններ։ Զրուցակիցներն անդրադարձել են աշխարհի հայ ոսկերիչների միջև կապերի ընդլայնման, ինչպես նաեւ Հայաստանում ոսկերչության զարգացման հեռանկարներին։ Այսօր կայացել է ՀԱԿ կոալիցիա երկխոսության 5-րդ ռաունդը։ Բանակցության սեղանին մոտենալիս ՀԱԿ պատվիրակության ղեկավար Լևոն Զուրաբյանը լրագրողներին ասել էր, թե այսօր որոշվելու է երկխոսության ճակատագիրը։ Իսկ ահա մոտ 2 ժամ տևած բանակցությունների հերթական փուլից հետո երկու պատվիրակությունների ղեկավարները հայտարարել են, թե որոշել են հանդես գալ համատեղ հաղորդագրությամբ։ Այն ներկայացրել է Լևոն Զուրաբյանը, նշելով, որ տեքստն ինքն է հանձնել թղթին եւ իր ձեռագիրը կարող է միայն ինքը ընթերցել։ Քննարկվեց օգոստոսի 9-ին Հայ ազգային կոնգրեսի ակտիվիստների եւ ոստիկանության աշխատակիցների միջև տեղի ունեցած միջադեպը։ Պայմանավորվածությունն է ձեռք բերվել շարունակել քննարկումը ուրբաթ օրը, դա նախնական պայմանավորվածություն է։ Նաեւ պայմանավորվել ենք առայժմ ձեռնպահ մնալ միջադեպի քննարկման մանրամասների վերաբերյալ մեկնաբանություն տալուց։ Հաղորդագրությունն ընթերցելուց հետո ՀԱԿ-ի եւ կոալիցիայի պատվիրակությունների ղեկավարները հայտարարել են, որ պայմանավորվել են չպատասխանել լրագրողների որևէ հարցի։ Մինչև այդ Դավիթ Հարությունյանը տեղեկացրել էր, որ արդեն պատրաստ է կոալիցիայի պատվիրակության 130 էջանոց արձագանքը ՀԱԿ-ի ներկայացրած փաստաթղթին, որը պարունակում էր երկրում արտահերթ ընտրություններ անցկացնելու 87 էջանոց հիմնավորումներ։ Դավիթ Հարությունյանի խոսքով կոալիցիան իր պատրաստած փաստաթղթերի բովանդակությունը հանրությանը կներկայացնի ՀԱԿ-ին ներկայացնելուց հետո միայն։ Իշխող կոալիցիա Հայ ազգային կոնգրես աշխատախմբերի հաջորդ հանդիպումը նախատեսված է ուրբաթ օրը։ Հայ-ադրբեջանական պատերազմի վերսկսման հավանականությունը շատ փոքր է, այս մասին ասել է Հոյդա Հայդատի ու քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Ըստ նրա, Ադրբեջանն միջապես կսկսի պատերազմը, եթե վստահ լինի, որ հաղթելու է, բայց այդ վստահությունը նա չունի։ Կիրո Մանոյանի համոզմամբ պատերազմ սանձազերծելու դեպքում Ադրբեջանը ոչ մի հաջողության չի հասնի։ Դաշնակցական գործիչը համոզված է, որ հայկական դիվանագիտությունը պետք է մեծացնի միջազգային կառույցների հետ աշխատանքը, որպեսզի նրանք պատկերացնեն Ղարաբաղյան խնդրի էությունը։ Մեկ բանը պարզ է, որ Ադրբեջանի ժխտողական կամ մերժողական գեցվածքն է, որ գլխավոր խոչընդոտն է բանակցությունների արդյունավետ լինելուն։ Եթե Ադրբեջանը համաձայնվի, որ կարող է Լեռնային Ղարաբաղը լինի Ադրբեջանի կազմից դուրս, ապա պարզ է, որ առաջընթաց կլինի, բայց առ այսօր նման գեցվածք չունի Ադրբեջանը։
Մայրաքաղաքի կենտրոն եւ Նոր Քմարաշվարչական շրջանների դատախազության դատախազ Արամ Գրիգորյանն ինքնասպանություն է գործել։ Գլխավոր դատախազության մամուլ քարտուղար Սոնա Տրուզյանի տեղեկացմամբ Արամ Գրիգորյանի դիակը հայտնաբերվել է Վանաձորի քաղաքային գերեզմանատանը։ Ըստ նախնական տվյալների 37-ամյա Արամ Գրիգորյանն ինքնասպանություն է գործել հաշվետվուցակային ատրճանակով։ Հայտնաբերվել է Արամ Գրիգորյանի գրությունը ոչ ոքի չմեղադրել իր արարքի համար։ Գրիգորյանը կենտրոն եւ Նոր Քմարաշվարչական շրջանների դատախազությունում աշխատանքի էր անցել անցյալ ամիս, մինչ այդ նա զինվորական դատախազ էր։ Հաջորդ թեմայի մասին արտադրված է Հայաստանում, այս նշագրումն արդեն որպես որակի նշան է ընկալվում ռուսական շուկան արտահանվող հայկական պահածոյացված պտուղ բանջարեղենի համար։ Արմավիրի պահածոների գործարանը երկարաժամկետ պարապուրտից հետո թեև միայն հնարավորությունների կեսն է օգտագործում, բայց պարբերաբար թարմացնում է արտադրանքի տեսականին։ Այսօրվա բանջարեղենը մինչև պահածոյացնելը համտեսել է անձամբ գյուղնախարարը։ Արմավիրի գործարանից, որն աշխատում է միայն առատ բերքի սեզոնին, Սերգո Կարապետյանն ուղևորվել է Էջմիածին։ Այստեղ բնական հյութեր ու մարինատներ արտադրում են ողջ տարին։ Համանման մի գործարան էլ կա Մասիսում, որը սակայն չի աշխատում։ Նախարարն ասել է մասիսցիներին գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամն է օգնելու։ Խորհրդային կարգերի փլուզումից հետո Արմավիրի պահածոների գործարանը, որ արտադրության ծավալներով միակն էր Հարավային Կովկասում, մատնվեց անգործության։ Միայն անցած տարի նոր սեփականատիրոջ ներդրումների շնորհիվ պահածոյագործները կրկին վերադարձ են արտադրամասեր։ Հզորության 40%-ով աշխատող գործարանը, որ հայ եւ այլազգի սպառողին էր ներկայանում ավանդական պահածոներով եւ անուշեղենով, այս տարի շուկա դուրս կգա նաեւ նոր ապրանքատեսակով։ Մենք օրինակ ունենք տեսականիներ, օրինակ Իման Բայալդին կամ Ժարիտը, կարելի ասել մյուս գործարանները համարյա շատ քիչ են անում։ Ունենք ձմերուկի մարինատ, որ համարյա Հայաստանում ոչ մեկն էլ չեն անում։ Տապակվող բանջարեղենի հոտը գայթակղեց աշխատանքային այցով գործանում գտնվող գյուղնախարարին, թեև կիսաֆաբրիկատ, բայց սմբուկի համն ու հոտը նախարարին դուր եկան։ Համը շատ լավ է, չէ պատրաստին արդեն։ Նալը կիսաֆաբրիկատ է, նրա այդ ուրիշ բաները փոխարինեն։ Մթերման ամենաերուն շրջանում գործանի սեզոնային աշխատողները հանգստանալ չեն հասցնում։ Լոլիկով, սմբուկով, պղպեղով բեռնված մեքենաները արագ դատարկվում են գործի շարունակությունը թողելով պահածոյագործներին։ Դժվար է, բայց հարմարվում ենք։ Մեր աշխատանքն է, շատ գոհ ենք։ Ամենակարևորը, որ աշխատանք ունենք։ Գործարն աշխատում է հիմնականում ամռան եւ աշնան ամիսներին 150 սեզոնային աշխատող ունի եւ ծրագրեր ամբողջ հզորությամբ աշխատելու։ Երբ նոր հոսքագծերը տեղ հասնեն եւ արմավիրցի պահածոյագործներն էլ պահածո արտադրեն արդի տեխնոլոգիաներով, ոչ միայն աշխատողների թիվը կավելանա, այլև գործարանը սեզոնայինից կազմի շուրջ տարի աշխատանքի, իսկ մինչ այդ արմավիրցիները ներքին շուկայում հաստատվելու փորձեր են անում։ Շուկային գրավում կամաց, կարևորը մեր արտադրանքը ընդունվում է դրսում։ Ոնց որ թե Եվրոպայից էլ արդեն պատվիրատուներ են գալիս, սկզբից եղել է Ռուսաստանը, Մոսկվան, հիմա կամաց հասնում ենք մինչև Եվրոպա։ Ի տարբերություն արմավիրցիների, Էջմիածնի պահածոյագործներն աշխատում են ողջ տարին։ Հյութերի եւ մարինադների արտադրությունը սեզոնայնություն չի ճանաչում։ Այստեղ նույնիսկ անհատական պատվերներ են ընդունում, իսկ աշխատողներին վարձատրում ըստ որակավորման։ Օրավարձը տատանվում է 3000-ից 7000 դրամի սահմանում։ Եթե Էջմիածնի պահածոների գործարանն իր առջև ծառացած խնդիրներից մասամբ թոթափվել է, ապա Արմավիրի եւ Մասիսի գործարանները դեռ ոտքի կանգնելու խնդիր ունեն։ Այդ հարցում նրանց կօգնի գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամը յուրաքանչյուրին տրամադրելով 200 միլիոն դրամ։ Որտեղ որ հետ է մնացած վերամշակող ճյուղերը, մենք աշճանաբար սկսում ենք այդ չաշխատող կազմակերպությունները, պահածոների գործարանները հատկապես վերականգնել եւ աշխատեցնել։ Եթե եղանակային քմահաճույքները չլինեին, մարզի գյուղացիական տնտեսություններում բերքի աճեցման ու մթերման շատ ավելի բարձր ցուցանիշ կարձանագրվեր։ Մոտավորապես 20000 տոննա արտադրվել է ծիրան, 28000 տոննայից ավել կարտոֆիլ, 17000 տոննայի չափ հացահատիկ, իսկ պամիդորի, բադրջանի, բիբարի, վարունգի արտադրությունը շարունակում է։ Բանջարեղենի մթերման շրջանը դեռ նոր է մեկնարկել, որոշ մշակաբույսերի, մասնավորապես պոմիդորի մթերման սահմանափակում Էջմիածնցի պահածոյագործները չունեն։ Կիլոգրամը 35 դրամով հանձնող արտադրողը գնից դժգոհ չէ, մանավանդ որ գումարը ստանում է տեղում ապրանքը մթերելուց անմիջապես հետո։ Հայկ Շասլանյան, Հայկ Պետրոսյան, Հայլուր։
Նուրը շուտով հասանելի կլինի Արցախի դպրոցականների համար։ Նոր ուսումնական ռազմավարություն ծրագիրը, որն իրականացվում է Fruitful Armenia հիմնադրամի, Հայկական բարեգործական ընդհանուր միության եւ Լեռնային Ղարաբաղի կառավարության համատեղ ջանքերով։ Ստեփանակերտի եւ Շուշիի 6-ից 12 տարեկան աշակերտներին բաժանվում են հատուկ կրթական համակարգիչներ, որոնք առավելապես կնպաստեն երեխաների գիտելիքների զարգացմանը։ Հատուկ դպրոցականների համար ստեղծված այս համակարգիչները կլինեն հայկական ստեղնաշարով, կսնուցվեն անգամ արևային էներգիայով եւ կլինեն ջրադիմացկուն։ $1.5 միլիոն արժողությամբ ծրագրի նպատակն է համակարգիչներով ապահովել Լեռնային Ղարաբաղի այդ տարիքի բոլոր դպրոցականներին, այդ կերպ նրանց մասնակից դարձնելով նաեւ վիրտուալ աշխարհի զարգացումներին։ Սեպտեմբերից Ստեփանակերտում ուսուցիչների համար 3 շաբաթյա դասընթացներ կկազմակերպվեն, ինչից հետո արդեն երեխաներին կբաժանվեն համակարգիչները։ Երբ այս ծրագրով ուսուցումն արդեն իր դրական արդյունքները գրանցի Լեռնային Ղարաբաղում, գուցե նաև Երևանում էլ սկսենք այն։ Հիմա մեր գերխնդիրն է համացանցի ապահովումը Ղարաբաղի գյուղերում։ Այդ դեպքում համակարգիչներ կստանան նաև գյուղերի դպրոցականները։ Հասարակական ակտիվ գործունեությամբ զբաղվող մի քանի տասնյակ երիտասարդներ միասին երիտասարդական ֆորումի նախաձեռնությամբ ամառային ակտիվ հանգիստ են անցկացնում Սևանի ափին։ Սա ճամբարականների երկրորդ խումբն է, երրորդն այստեղ է գալու օգոստոսի վերջին։ Ճամբարային հագեցած ու նախանձելի առօրյայով ապրող երիտասարդները պատրաստվում են հյուրընկալել հանրապետության նախագահին ու ամենայն հայոց կաթողիկոսին։ Միասին երիտասարդական կրթական ֆորումի շրջանակներում հանրապետության տարբեր բուհերից եւ հասարակական կազմակերպություններից ընդգրկված երիտասարդների արդեն երկրորդ հոսքն է անմոռանալի օրեր անցկացնում Կապուտակ Սևանի ափին։ Առավոտյան ժամը 8:30-ից մինչև կեսգիշեր մասնակիցների օրը լի է բազում ծրագրերով եւ միջոցառումներով։ Ծրագիրը այնպես էր մշակված, որ մենք ձանձրանալու, այսինքն ազատ մնալու ժամանակ չունեինք։ Երիտասարդներն այստեղ անցկացրած օրերին հնարավորություն են ունենում զբաղվել սպորտով, տարբեր թեմաների շուրջ դասախոսություններ լսել, միմյանց հետ մրցել ինտելեկտուալ կարողություններով, զարգացնել իրենց բիզնես գաղափարները։ Այս տարի ընտրական գործընթացների վրա հատկապես որոշեցինք կանգ առնել եւ նրանց զուգահեռ անցկացնել նաեւ կրթական ծրագրեր այս ուղղությամբ, հաշվի առնելով, որ առաջիկայում մեզ սպասում են ընտրություններ, ընտրական տարի եւ ցանկանում ենք, որ միասին երիտասարդական շարժման ակտիվիստները պատրաստ լինեն ցանկացած գործընթացին, ընտրական գործընթացի մեջ